Եկեք հիմա որոշենք, թե ինչքան ժամանակ մարմինը կմնա օդում, եթե տրված է, որ նրա արագության ուղղաձիգ պրոյեկցիան հավասար է V sinus alpha. Ահա, այն հավասար է V sinus alpha. Բայց որպեսզի սա ավելի լավ հասկանաք, նայենք մի այսպիսի փոքր հարցի. Եթե ես ձեզ ասեմ, որ մարմինը նետել ենք վերև և նրա արագությունը 10 մետր վայրկյան է, սկզբնական արագությունը, ինչքան ժամանակ հետո նրա արագությունը կհավասարվի 0-ի, եթե նրա վրա ազդում է ծանրության ուժը և նրան տալիս հակառակ 10 մետր վայրկյան քառակուսի արագացում, ինչքան ժամանակ հետո V-ն հավասար կլինի 0-ը. Ուրեմն մենք ունենք մի մարմին, որի V0-ն հավասար է 10 մետր վայրկյան, և Ժ-ն նրան դեպի ներքև է ձգում 10 մետր վայրկյան քառակուսի արագացումով, բայց մեր մարմինը ի սկզբանե շարժվում է դեպի վեր. Եթե հիշում եք, արագացումը դա ամեն վայրկյանում արագության փոփոխությունն է, այստեղից պարզ է դառնում, որ դա կտևի ուղիղ 1 վայրկյան, երբ նրա արագությունը լինի 0։ Երբ նրա արագությունը լինի 0, այն մի պահ կկանգնի օդում և կսկսի իջնել և 1 վայրկյան հետո կունենա 10 մետր վայրկյան արագություն։ Ահա, այսինքն մենք արդեն կարող ենք հաշվել, թե ինչքան ժամանակ է այն մնում օդում։ Մենք ուղղակի արագությունը պետք է բաժանենք արագացման վրա և դա բազմապատկենք 2-ով։ Մեր դեպքում այդ ժամանակամիջոցը հավասար է լինելու 10 բաժանած 10-ի և այս ամենը բազմապատկած 2-ով։ Պարզ է, որ այս թիվը կարող է փոխվել արագությունից կախված։ Օրինակ, եթե մեր մարմին ուներ 20 մետր վայրկյան արագացում, ապա բանաձևից կստանայինք 4 վայրկյան, ահա մենք այստեղ ուղղակի կունենայինք 20 վայրկյան։ Եվ իրոք, 2 վայրկյան կծախսվեր այն 0 դարձնելու համար, և ևս 2 վայրկյան հակառակ ուղղությամբ 20 մետր վայրկյան դարձնելու համար։ Այսինքն կապ չունի, թե ինչ արագություն ուներ մեր մարմինը, մեկ է օդում մնալու նրա ժամանակամիջոցը, հավասար է արագության ուղղահայաց պրոյեկցիա, եկեք ուրեմն գրենք, տեն հավասար է լինելու արագության ուղղահայաց պրոյեկցիան բաժանած ազատ անկման արագացմանը, ահա, սա բաժանած է, և սա կլինի ընդամենը այն ժամանակի միջոցը, երբ օդում նրա արագությունը կհասնի 0։ Մեզ նաև պետք է նույն ժամանակահատվածը, որ նրան բերենք իր սկզբնական արագությանը, այսինքն սա պետք է բազմապատկենք նաև 2-ով, ահա, սա նաև կբազմապատկենք 2-ով, ահա և վերջ, հիմա մենք հանգիստ կարող ենք տեղադրել մեզ արդեն հայտնի արագության ուղղաձիգ պրոյեկցիան։ Ուրեմն, եթե տեղադրենք, մեզ մոտ կստանանք մի այսպիսի բանաձև, որ տեն հավասար է 2 անգամ V sinus alpha-ն, ահա, բաժանած Ժ։ Եվ եթե մենք ունենայինք մի խնդիր, որը մեզնից պահանջելու էր գտնել 30 աստիճանի անկյան տակ նետած մարմինի օդում մնալու ժամանակը, մենք հանգիստ կարող ենք օգտագործել ահա այս բանաձևը, նաև ենթադրենք մարմինի սկզբնական արագությունը 100 մետր վայրկյան էր, մենք դա կարող ենք հաշվել, ուրեմն եթե հաշվենք այդ պարագայի մեր տեն, ապա կստացվի մի այսպիսի հաշվարկ, ուրեմն, նախ 2 անգամ մեր սկզբնական արագությունը 100 էր, և պետք է սա բազմապատկենք սինուս 30 աստիճանով և բաժանենք 10-ի, մեզ մոտ ժենք կլինի 10, ահա, և սինուս 30 աստիճանը եկեք հիշենք, որ հավասար է 1/3-ի, և արդյունքում մենք այստեղ 2-ը և 1/3-ը քչեզոք հասնենք ստացվի 1, արդյունքում կունենանք 100-ը բաժանած 10-ի, ահա, որն էլ հավասար է 10 վայրկյան, ահա, շատ լավ։